Sener այսօր նոյեմբերի 1 իմ հյուրսը Հրանտ Դինգ Ագոստ Թերթի, որ գրադարակվի Իստանբուլ քաղաքի մեջ է Թուրքիա, թերքերեն լեզվով 12 էջերուն 10 էջերը թերքերեն 2 էջը հայերեն, այդ թերթն է առաջին թերթն է, որ թերքերենով կանդրադառնա քաղաքական իրադարձության մասին եւ Իստանբուլի մեջի հայ օջախի իրավունքների մասին։ Ալ հայ պարը Թուրքիա մեջ այդ ժամանակներուն 10-11 տարի առաջ դարձած էր գարձես հայոյանք ամեն օր հերադեսիլներու մեջ, թերթերու մեջ, հայու հասցեին, անարքանքներ, դիմանային, կլսեին, քրդական հարց կար Թուրքիա մեջ, քրդական հարցը գբերածեին հայկական հարցին եւ գանարքեին հայությունը եւ մենք օրմը ստիպվեցանք ելնալ եւ ասել որ ոչ մենք ծեր բատմած հայ չենք, մենք մեր բատմած հայը միտելանք։ Եվ ծեր հասկացած լեզվով մենք ցեզի պիտի բատմենք, թե մենք ինչպիսի հայեր ենք։ Այս բոլոր իրավիճակը գոյություն ունենա Թուրքիո սահմաններեն ներսի։ Եվ ինչպես որ ժողովուրդը, աշխարհի ժողովուրդը գիտե, որ նույնիսկ Թուրքիան օրենք հանած է մեջտեղ, որ չես կնա թրքականության թեմ ներգայանալ, այսինքն մանավանդ հայկական հարցի կապակցությամբ։ Եվ արդեն առաջին թիրախներից մեկը թուք դարձակ, որ ցեզի թադաբարդեին կամ որոշ քրեական աշխատանք տանեին ցերտեն։ Խնդրեմ ադո մասին կանդրադառնաք։ Սանգսենք, այսինքն թրքություն անարգելու հարցը ես անշատ ճիշտ չեմ գտնար։ Բնավ ճիշտ չեմ գտնար, շատ մեկտիտնի դրեք, որովհետև անարգել ոյևէ ուրիշ ազգը, ուրիշ գրոնքը, ուրիշ տարբերությունը, սա ռասիզմ է, ուղղակի ռասիզմ է եւ ցղամոլություն է ադիգա, ասկայնամոլություն է եւ ինձ հարցնեք, մենք հայությունը անանք հանցանքի մեջ, երբեք միասին պետք չէ անվանվենք եւ մեզի չի վայելեր ադիգա։ Իսկ կանով մեր վիճակին, որ թրկության անարգությամբ թադարան անցնված ենք, սա եղած է մեր գլխում 3 անգամ եկավ։ Առաջինը 3 տարի առաջ Ուրֆայի մեջ փնախոսություն նորած է եւ ինձ հարցված հարցումի պատասխանելով ասաց ի թե ոչ, ես թուրք չեմ, այդպես հարցված էր բարդեւ ինձ հարցում, ես թուրք չեմ, թուրքիացի եմ եւ հայ եմ։ Միայն այս նախատեսության համար ինձ թադարան անցնեցին եւ 3 տարի դեպեցած թադարանը, թե թրկություն անարգած է։ Եվ ամբար դարձակվեցա ատկի 3 տարի վերջ։ Իսկ անցյալ տարի մեկ քրուտյանը համար, որ իմ թերթի մեջ գրածի հայկական ինքնության մասին հոդվածներու շարք էր, որոնց մեջ հայ ինքնության մեջ թուրքը ինչ թեր ունի անոր մասին խոսի եւ գկրեի այդ քրուտյանը համար, ինձ համար նորեն թադարան դվին եւ ցավոք սրդի 6 ամսվա փանդարգություն դվին եւ հիմա գսպասեմ, որ այդ միջոցառում պաշտոնական գերբով լմննա, որպես ես գարենամ եվրո միության թադարան թիմ էլ իմ իրավունքը պաշտպանելու համար 6 ամսվա փանդարգություն դվին, բայց հիմա հետացքեցի։ Եթե ուրիշ նույն բադիժը կորձեմ եւ հանց այսպես այն ադեմ վրան բիդի պարտվի ադիկա, վեցամիսը բիդի պարտվի եւ բարաբալ չգեցան, անմիջապես բացին հիմա նորդ 301 կգոչվի այդ համարը, անգե, որովհետեւ վերջերս Ռոյթեր աժանսի դվածի բատկամը, որոնք ինձի հարցուցային, թե ըստ ցեզիացիկա ցեղասպանություն էր 1915-ին եղածը, թե չէ, ես ասացի անշուշտ ցեղասպանություն է, քանի որ 4000 տարի այդ երկիրի մեջ, այդ հողերում որ ապրած եւ մշակույթն ու մեջտեղ բերած ժողովուրդ մալ ինքնալ չի գա, իր մշակույթն ալ հոն չի գա, սա ուրիշ փորփարով կարելի է հոլովել, այսօր համար ալ հիմա տատպացին, թե նորեն թրկությունը գանարքի մսելով, միշտեր ես ցեղասպանությունը ասի թուրքը չանարքեցի, դեսնենք այդ տարի մի դեսկսի մարդ ամսվա մեջ եւ 2007 թվականին նոր տադմնի մի դեսկսի, տեսնենք ինչեւ որ մի դասնի։ Եվ գազեք, որ մենք իբր հայեր երկրակունթի վրա պատրաստ ենք ընդունելու մի քանի միլիոն թուրք իսլամացած հայեր, որ հբարդ լան իրենց հայկականությամբ եւ հբարդ լան իրենց հավատքով,
եւ ահա վասիկ կուկա հարս մայստեր որ մենք հայերս միշտ կսենք եթե հայես քրիստոնյա ես բայց պիտի բացահայտվի եւ գենթածում 10 տարին ավելի առաջ կբացահայտի որ մեզ թիվով ոչ քրիստոնյա հայեր միշտեր պիտի կան եւ իրենց հպարտությունը հայերով սա ասեմ նախ եւ առաջ ասկլալը դարբեր բանի բեդոտինը լալը դարբեր բանի Եթե ասկես, միայն ասկես, դուն գրնաս բախպանողական թիրք գրավել, ասկությունուց զանազան պաներով արդայդել, նախատասություններով արդայդել, որոնց մե մեկն է քրիստոնեությունը։ Եվ իր անկալ գունենաս, քրիստոն, յահայ, գրնաս կոչել։ Բայց հիմա ասկ չենք միայն մենք, նույնադեմ բեդություն ենք։ Եվ ասկլալ է բեդություն բարձրանալ, եթե ինձ հարցնես, զողություններ գուզի։ Զիջողություններ գսե եւ նոր նախատասություններ գսե գբահան չէ ուրեմն խոսքի մտքի խողջի ազատություն միտի դաս քու երկրիտ մեջ եթե բեդություն ես եւ անոր մեջի ինչու չէ մարդիկ ալ եթե ելան ես մուսլման եմ հայ եմ բայց մուսլման եմ եթե ասեն չեմ գիտեր անոնք որ կան միտի ունտունին Բայց այո հարցում է թե հայ ժողովուրդը անոնց որ կամ միտը ունտունի։ Բայց ես կխորիմ որ եթե բեդություն ենք եւ միայն ասկ չենք, ալ բադրաս պետք է ըլլանք գարկնը զողությունները։ Լավ պարմ կորզածեցիր որ ավակայի մասին չեն խոսիր։ Ինչու ավակայի մասին շատ չեն խոսիր, որովհետեւ մենք բավական անցյալի շղթայված ենք, ադոր համար չենք մնա։ որ կամ որ անցյալի այսպես շղթայված պիտի մնանք, ապակայի մասին ավելի քիչ պիտի կարենանք։ Եվ այսօր ես կխորհեմ, որ հայ աշխարհի ամենակարևոր բագասն է իր ինքնության առաջին քիզին վրա չբարձրացնել ապական։ Այսօր ինքնության առաջին քիզին վրա գա միայն անցյալը, անցյալի արաբելությունները, անցյալի պատմությունը եւ սա գնշանակի արդեն բախտանողական թիրք։ Իսկ այսօր եթե ապակայի մասին մենք ապական առաջին քիզին վրա եթե չփերենք, այնուհետեւ ես կխորիմ որ բեդություն ենք, նայեցի հիմա անոր համար պետք է փերենք։ Եթե բեդություն չլայնք միայն ասկ մնայի, ես ալ գխորեի որ անցյալը, մեր անցյալը առաջին քիզի վրա միշտ պետք է մնա, քանի որ մեզի ադիգա բիդի բախպանի բայց ես կխորիմ որ եթե չգարենան ադիգանել մեր անցյալը որ մեզի բահեց մինչև այսօր իբ խարիսկ եղավ մեզի համար որովհետեւ չգործունինք չմեռնինք բայց եթե այսպես շարունակենք միայն անցյալը մեր բարիս բոլալով ընդունելու ես կխորիմ որ անցյալը գտնա մեր փանդը դառնա սա ես եմ ցիզի քիչ մը բախտավոր ենք կարծեմ մենք որ թուրքերու հետ միասին գաբրինք եւ մեր ինքնությունը ադիգա ավելի մեզի բահելու համար քիչմը ցեվում արաբելություն է փախտ կուտա բարձորինամ կուտամ կոնե ամենոր 5 անգամ գլսեմ մզգիտին ցայնը եւ այն ադեն գիշեմ որ ես դարբեր եմ եւ քրիստոնյա եմ հայ հայ աշխարհը սկսած է շատ կորզածել եթե ինձ արցնես ալ պետք է մեկ դիտնել ինչս էլ է նահանջիլ ինչս էլ է գորսվիլ ինչս էլ է մեռնիլ Ես կխորեմ որ սա հոգեբանությունը ալ պետք է փոխվի, պետք է փոխվի։ Այո, մեր ինքնության բացադրությունը պետք է իր նոր նախատեսությունները ստանա։ Որ նորեն գշեշտեմ, քանի որ ալ միայն ասկ չենք, ալ բիդություն ենք։ Ուրեմն անոր համապատասխան նոր նախատեսություններով մենք պետք է մեր ինքնությունը լեցնենք։ Ես կխորեմ որ ոչ բոլիսի մեջ Ոյալ, ոչալ, համայն աշխարհի մեջ հայությունը ալ նահանջելու գործվելու իր այդ մեծ դարդը ալ պետք է մեկտիտն է։ Նույնիսկ եթե խարի նամուստություններ անգամ գլլան, եթե նույնիսկ հայախոսության նահանջ անգամ եթե գլլա, սա երկու աստակները երբեք ծուցանիշ պիտի չլլան մեզի համար, որ մենք մեր հայ ինքնությունը պիտի գործընցնենք, ես կխորիմ որ մեր ինքնությունը արավել նոր նախատեսություններ ստանալով ավելի մի զարգանա եւ ոյեւե մեկ հայ աշխարհի վրա որ դա երբեք պիտի չգործվի քեոցիկ
հարց մասջա միտքիս մեջ ցակեցավ խարն ամուսնություններ այսօր բոսոմեջ վեճեջոք երկակունի ասկես 21-րդ տարին որ ժողովուրդներ գահարաշտիմեն մարդկային դվյալն է դարբեր մտածելագերբի իրավիճակի մեջ մտածե եւ այդ անցյալի բահբանողական որ նույնիսկ մեկը պետք է ամուսնանալ իր քյուրի անհադին հետ քյուրեցին ոչ թե դիմացի այլ նույն ասկով ուրիշ քյուր արդյոք այսօր բոսոմեջ այդ փոքրիկ հայ համայնքը որ քողություն ունի խարն ամուսնություններու թիվը շատացած է քողություն ունի անցյալին անունյուններ կամ այսօր փոլորին դարձել անցյալին այսքան շատ չէ ցավոք սրդի հիմա ավելի ալ շատացած է ես ցավոք սրդի գսեմ որտեւ այո ես ալ երեք զավակներ ունիմ երկու աղջիկներ մեծ մեկ մանչվս ամուսնացավ արդեն բայց երկու աղջիկներ ունիմ որ իմ սրդես ինչու՞ չէ Լուրջ գերբով գ պապակին որ հայու է ամուսնանան։ Բայց սա իմ պապակն է։ Սա իմ գարելյության հարցը չէ եւ հետո իրենց կյանքը միտը ընդրեն ի վերջո։ Բայց ասենք որ բադահի իմ քուլուխս կա եւ աղջիկս ամուսնանա, օդարի մը հետ, թուրք կամ ուրիշ մեկում հետ։ Ես այնադեն այո, հոգեբանություն ունալով հավանաբար ընկճված պիտելամ։ Իմ մեջը սպիտի չգարենամ ընդունիտ, բայց այնադեն բիդի բայկարիմ ինքսինքը համոզելով, թե սա պետք է գորուս նգադեն, թե շահ։ Աղջիկս գործվեցավ, թե դղան շահեցավ։ Եվ բիդի նային որ շահիմ։ Բիդի նային որ շահիմ։ Սա հարց է, աշխարի չորս կողմը հայության համար հարց է, բայց Եթե աթարցը մենք չենք գրնար մեր սա հիմակվա ուժով նուզել եւ անոր թիմացը գբարդվին կարձեստե պետք է մեր հոգեբանությունը բարդության նկատմամ փոխենք նայինք որ ինչ պիտի շահենք եւ շահելու համար աշխատենք կտրոնանալ Հայաստանում ես այդպես եմ մտածում գուցե սխալ եմ Կետրոնանալ Հայաստանում եւ ուժերը մեզ դնել հայրենիքը շենացնելու համար, որքան կարող ենք մեր ճշտամուր հետ կողքի ապրել։ Ինչու համար։ Ես գուցե չեմ հասկանում, դուք այնտեղի մարդ եք, գուցե բացատրեք։ Ինչու համար ենք ապրում Թուրքի կողքին։ Շնորհակալություն ծերացումին, խնդրեմ։ Հաջակուկ է այս հարցումը, բայց ես շատ կզարմանամ, երբ այս հարցումը գարցվի, Բոլսայությունը գաբրի իր բաբերուն 4000 դարբա ավրացողերում վրա այսօր, ինչու պիտի թողունք, ինչու պիտի ցկենք, պիտի երթանք, սա զարմանալի է ինձ համար, շատ զարմանալի է ինձ համար, ինչու մեր եկեցիները, մեր դպրոցները պիտի չպահպանենք, պիտի ցկենք, պիտի երթանք, շատ ավելորդ հարցում կնկատեմ ասի։ Հերակրականի օրինակը համար այս մտածելակերպը բարձրապես Թուրքի հանդեպ էր, եւ եթե վարգյամը մտածենք, որ մենք այսօր Ամերիկայի մեջ, նույն այս ցեղին մեջը մեր դպրոցները, մեր եկեղեցիները, մեր ակումբները կբահենք եւ կբաշխանենք, կամ Աֆրիկայի ոյ մեկ ուրիշ քաղաքի մեջ, կամ Եվրոպայի ոյ մեկ ուրիշ քաղաքի մեջ, ինչու այդ եթե այդ տեսակի մտածելակերպ կա։ Չէ, հոն ինքը ուղղակի բարձրապես կհարցնի եւ գշեշտե որան թշնամին հետ ինչի միասին ապրի։ Ադիգա յալ ինձի դարբեր գուկա եթե ես թշնամի յալ միասին չեմ ապրիր ինձի համար թշնամի փարը այդքան հեշտ փարմը չէ այո Թուրքիո մեջ կան թուրքեր որ հայու թշնամի գրնանալ լալ բայց Թուրքիո մեջ կան թուրքեր որ այսօր հայը ավելի հայերուն իրավունքներն ալ գբաշխանեն Ուրեմն ասկնը ծշնամի ոլլալով նգադել եւ ստայնն բարբիլ եւ ցանկ ունենան ես այդքան արթիական գեցված կլալով չեմ նգադեր բայց անշուշտ գպապակի մոր իրենքալ իրենց մտայնությունը ժամանակի ընթացքին փոխեն Ինչու արդյոք բարոն Հրանտ Դինքը թեմը այն որոշումը արավ Ֆրանսայի խորհրդարանը որ գործի պլանով որ Կուրանան հայոց ցեղասպանությունը շատ շնորհակալ եմ հաջողություններ գալարտեք բարոն Դինքին Շնորհակալություն, շնորհակալ եմ այս հարցումին համար, որ ինձ առիթ դրեցա, որ իմ փուն, իմ գեցվածքը անգամ ես ես արդահայտեմ։
Այո, շատ չիդա եւ որ Ֆրանսայի այդ կանոնակիցի մասին թեմեմ եւ թեմալ բիդլա մասկե վերջը քանի որ մի քանի դեսագետները այդ նախագիծը անիմաստ կգտնամ եւ նույնիսկ հայ թադի գամ հայ աբակայի հաշվին ալ իբր դգարություն գտեսնամ ադիկա ասեմ ցեզի մեմա աշխարի միջազգային կետի վրա մարդկության համար աշխարի բերությունների համար այո կարևոր է ցեղասպանության թեմ բայկար դանելու բադասխանադուվություն ադիգա շատ կարևոր է եւ միջազգային բադասխանադուվությունն ադիգա բայց նույնադեմ միջազգային մարդկային իրավունք է խոսքի ազատություն եւ մենք եթե բադասխանադուղությունը միջազգային բադասխանադուղությունը դեղը պիտի բերենք զոհելով անոր միջազգային իրավունքը սա անիմաստ է սա անիմաստ է առանց միջազգային այդ մարդկային իրավունքը զոհելու մենք կգնանք ուրիշ ձևերով պաշտպանել մեր այդ բադասխանադուղությունը եւ ցանկի գոչել ադոր գհավադամ սա մեկ եւ ինձ համար խոսքի ազատությունը շատ կարեւոր է որովհետեւ իմ երկրից մեջ արդեն ես կբանչեմ խոսքի ազատություն եւ արդեն խոսքի ազատության համար է որ թադարան գդրվին բանչելու համար է որ թադարան գդրվին եւ ես խոսքի ազատությունը կբանչեմ թե Թուրքիայի մեջ թե Ֆրանսայի մեջ թե Հայաստանի մեջ եւ դա ամենտեղ որովհետեւ ասոր գավադամ ուրիշ բանի համար շալ ինչպես հիշեցի նորենիշեմ մենք ալ ասկ չենք ալ բեդություն ենք եւ եթե բեդությանը որ սպիրկը գուզե երկաղակացիություն նույնադեն քաղաքացիներ բիդելլանք մենք մենք ամհատները լալո պետք է ժողովրդավար կեցվածքներ ունենանք որովհետեւ մեր բեդությունը ժողովրդավարական բեդություն դառնա առանց մեր ժողովրդավարականության երկրին բեդությունը ժողովրդավարական բեդություն չգրնար դառնալ ասիգալ առաջինքից պետք է շարունակեմ ասիգա իսկալով ֆրանսայի նախագիծը մի քանի դեսագիտ է ինչ շահ կբերե ինչ վնաս կբերե դեսագիտը մեծ վնաս կբերավ արդեն հայության սամիջասկային կետնի մորա ցեղասպանության ճանաչման բայկարին որովհետև մինչև այսօր ժողովուրդները բեդությունները հայերը վեր բռնեցին այսպես անհրաժեշտության ենթարկված ժողովուրդ մնալով բայց հիմա որ թուրքերին այս իրավունքը խոսքի ազատությունը ցերկեն առնող այս օրինակը թուրքերի մա գուրախանան արդեն եւ գուրախանան գուր արդեն որ միջազգային կետնի վրա հիմա իրենք քիչը անհրաժեշտության ենթարկված վիճակի մեջ գտնվեցան եւ իրենց Բաշտոնական գեցվածքը ասկի վերջը՝ պիտի շարունակեն մեզի չեք խոսեցներ, մեզի չեք խոսեցներ առուն չդար։ Եվ սա դարելյություն անուն ցերկը դրվեցավ։ Զարմանալի դեկիդություն կնկատի մասիկա եւ ասոր համարալ միշտ պիտի բայկարի։ Իսկ երրորդը, այո, իսկ երրորդը։ Եթե գուզենք, որ թուրքերը փոխվին, իրականությունը հասկանան, ճշմարտությունը հասկանան, բարձ է սա։ Մարտը ինչ որ գխորի իր մտքի մեջ իր բեռնան ալիգա պետք է թուրսանե որ ներսը նորը լեցվի ասիկա այս կամ բարձ է պետք է խոսին որովհետև ես կհավատամ որ թուրքը խոսելով է որ իրականությունը պիտի քիտնա եւ պիտի ճանչնա ոչ թե միայն խորելով եթե միայն խորելով այսպես մնա այո երբեք եւ երբեք պիտի չփոխվի թուրքը Սկսեցեք որ թող խոսին։ Խոսելով արդեն մերթադը անոնք որ կամ որ խոսին, մերթադը այնքան եւ այնքան մի բարձրանա։ Ես ադրբեջանահայ եմ Շամախու շրջան եւ 18 թվին երբ որ թուրքերը անցան Շամախիով 10 հայկական գյուղ կար երկուսը վերածրին։ Իմ հայրս էլ որ մնաց Իրանց ասկարները կոտորեցին, այսինքն իր հորը բաթիկ չենք տեսել, տատիկ չենք տեսել։ Երայ եղբայրներին կրակել են 4 տարեկան, 7 տարեկան։ Հիմա դուք ասում եք, որ այդ ֆրանսիական որոշումը խոսքի ազատության դեմ է։ Եթե դա փաստ է, որ պապը հայրս մնացել է որ թուրքերի գործորացումից հետո, եւ մյուսը ասում է չի եղել այդ սպանողը կամ սպանողի ընկերները,
դա ի՞նչ խոսքի ազատության մասին է գնում խոսքը։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Շնորհակալություն։ Պատասխան չեմ դար այս կեցվածքին, այս մտայնության պատասխան չեմ դար։ Չեմ պատասխանը բավական հստակ է։ Շատ հստակ է, պատասխան հիմա Ադրբեջանի մեջ բադած այդ ոճիրները ինչու չհասկնամ, բայց ադիգա ինչու խոսքի ազատության հետ հագագշրեմ, ինչու հագագշրեմ, եթե նայիք բարոնին պես ուրիշ թուրքեր հրալ դարբեր այսպես գխոսին, ուրեմն եթե հարցը սա է, հարցը սա է, սանգս եմ, ավելի ճիշտ սանգս եմ, հայ աշխարը մինչև այսօր ապրեցավ և իր գոյությունը շարունակեց ընդհանրապես իր սրդով, իր սրդով, և ես ալ գծայնակցին բարոնին իր սրդին, այդ սիրտն է, որ ապրեցուց մեզ, բայց նորոգ հիշեմ, եթե ասք ես սրդով գրնաս ապրիլ, բայց եթե բեդություն ես, պետք է խելքով ապրիս, ուրեմն մենք հիմա պետք է մեր խելքը մեր սիրտին հետ համերաշխ երբով միասին ապրեցնենք, և հայ աշխարհի շահերը ինչ կբահանչեն ապակային մեզ մեզ, ադիգա այո, առանց մեր սիրտը գործընցնելով, բայց մեր խելքն անպայման և անպայման անոր այդ միասնացնելով պետք է դանիք մեր պայքարը։ Thank you.